Տիկին Հովսեփյան, ԱՅՈ-ի շտաբը կարծես թե այս պահին պասիվ է, ինչու ակտիվ քարոզարշավ չեմ տեսնում հիմա։ Իրականում այս պահին ոչ թե պասիվ է, այլ շտաբերի ձևավորման գործընթացն է եւ արդեն մարտի 2-ից մենք կսկսենք ակտիվ քարոզարշավը, կարծում եմ, որ ճիշտ ժամանակահատվածն են տրված։ Օրենքով սահմանված կարգով քարոզարշավն անցկացնել է եւ այս պահին մարզ առ մարզ արդեն կուսակցական եւ ինքայդի, այսպես ասած, պատգամավորական խմբերը իրենց տարածքներում ձևավորում են շտաբերը։ Երեք արդեն ձևավորվել է Շիրակի մարզի շտաբը եւ հիմնականում շտաբերը պետք է, այսպես ասած, համակարգենք պատգամավորներով, որովհետև որ կարողանանք առավել հեշտ եւ աշխատանքին չխանգարի եւ միևնույն ժամանակ առավել հեշտությամբ կարողանանք այդ ամբողջ գործընթացը կազմակերպել եւ կարգավորել։ Ձեր քաղաքական ուժին բացի այն, որ մեղադրում էին հակաօրինական կերպով հանրաքվեի հասնելու մեջ, նաև քարոզարշավի հետ կապված, որ այն ժամանակից շուտ մեկնարկեց, որ որոշ մարզպետներ սկսեցին վարչական ռեսուրսներ չարաշահել, ինչ կասեք սրա հետ կապված։ Իրականում ձեր առաջին հարցին հակադրում է ձեր երկրորդ հարցը, որ ԱՅՈ-ի շտաբը դեռ կարողջություն չի հետ սկսել կազմակերպել եւ առաջի հարցի նրա մասին էր, որ ակտիվ չի սկսել։ Առհասարակ չի սկսել կարողջություն, ընդհանրապես քարոզարշավ որպես այդպեսին չի արվում, այս պահին միայն կազմակերպչական հարցեր է լուծվում, շտաբերի ձևավորում, որոշակի տեղերում տարածքների գտնել եւ այն եւ այն, այսինքն այն հարցերը, որոնք որ պետք է արվեն։ Եվ առավելագույնը, որ արվել է, դա հարցազրույցների տեսքով է եղել, այսինքն լրագրողների հետաքրքրող հարցերին պատասխանելով, որը մեկը մի շաբաթ առաջ, մի քանի օր առաջ ավել, ճիշտ եթե չեմ սխալվում, ամսի 22-ին էր հանդիպում եմ ունեցել ես Արթիկի տարածաշրջանի բնակչության հետ, որտեղ քննարկվել է բացառապես այս մեկ տարվա ընթացքում իմ գործունեությանը եւ այդ պահին կրթության հարցեր, սոցիալական, տնտեսական հարցեր, բայց որևէ հարց չի քննարկվել կապված սահմանադրական բարեփոխումների հետ, որովհետեւ ես ինքս էլ գիտակցում եմ բաղաժամ քայլերի սխալ լինել է եւ միևնույն ժամանակ էլ կարծում եմ, որ բավականաչափ երկար ժամանակահատված ունենք, որ գյուղ առ գյուղ, մարզ առ մարզ մենք այդ տեղեկատվությունը հասցնենք։ Իսկ այսօր լրատվական դաշտը բավականաչափ ծեր քաղաքական ուժի ներկայացուցիչները ԱՅՈ-ի հետ կապված անունն դա չի կարելի քարոզելու մեկ տարբերակ դիտարկել։ Ոչ մի դեպքում նախ Facebook-ը չի համարվում որևէ օրինական հարթակ եւ նույն կերպ լրատվականով, երբ որ դուք հարց եք տալիս եւ ես պատասխանում եմ, սա նույնպես կարող է դիտարկվել քարոզի մի ձև, այդ դեպքում ես պետք է ուղղակիորեն մերժեմ բոլոր լրագրողներին, իսկ դա ես չեմ կարծում, որ կոռեկտ է լինելու։ Այսինքն խնդիրը այստեղ հետեւյալ նա մենք ակտիվ քարոշչություն չենք անում, մեր գործունեությունը այն հարցադրումներին պատասխանելն է, հետաքրքրող զանգվածի հետաքրքրությունները բավարարելն է, որը անում են նաև ոչինչ ակադը, թե գրառումներով, թե հարցազրույցներով եւ թե մնացած արգումներով։ Ես չգիտեմ իրենք ակտիվ քարոշչություն այս պահին անում են թե ոչ, բայց այնուամենայնիվ ես նկատել եմ, որ նույն գրառումներ, նույն հարցազրույցներ եւ այլն անում են, իրենք ինչի վստահ օրենքի շրջանակում են։ Սահմանադրությունը փոխվել է 5 տարի առաջ, ոչ թե նոր։ Որոշ դրույթներ հիմա են գործի դրվում, որոշ դրույթներ մի տարի առաջ, 2 տարի առաջ եւ այսպես շարունակական։ Փորձարկել այն ռումբերը, որոնք որ ստեղծված են այս սահմանադրությամբ, հենց առաջին իսկ օրից, հենց հանրաքվեից հաջորդ օրվանից եւ նախապես արդեն ոչինչ ակադ ահազանգում էր այդ սահմանադրության խտրահարույց դինելու եւ բարեփոխում բառի տակ իրականում հստակ, այսպես
գործողությունների պլան մշակված լինելով, այդ մասին խոսվել է միշտ, և մենք ինքներս, այսինքն այն ռիսկերը, որի մասին նախապես խոսում էր, հանրակրվեց, հետո ականատես է եղանք։ Եվ խոսել, թե սահմանադրությունը պետք է փորձարկել, հետո նոր որոշել և այլն, արդեն բավականաչափ փորձարկված է, և որևէ կերպ չի սահմանվում, թե երբ պետք է սահմանադրությունը փոխել, եթե այն խնդրահարույց է և առաջացնում է խնդիրներ, թե պետության կառավարման, թե բնակչության որ իրավունքների պապանության և սահմանադրական իրավունքի կայացման առումով, ապա այստեղ որևէ մեկը չի կարող սահմանափակել փոփոխությունը, իսկ 5 տարին գոնե այս առումով քիչ ժամանակահատված չէր, որ մենք կարողանայինք դիտարկենք, թե ինչ է տեղի ունենում, և փոփոխության ենթարկենք կարևորագույն առանցքային կետերը, որոնք այսօր խանգարում են երկրի բարեկեցիկ ընթացքի համար։ Երբ ընդունում են այուն հաղթի և ընդունում են այդ փոփոխությունները, ավելի բարեկեցիկ երկիր ենք ունենալու։ Մենք ավելի բարեկեցիկ երկիր միայն այս միջդրույթով չեն կարող ունենալ, բայց ես վստահ եմ, որ ամեն մի կարևորագույն փոփոխություն ինքն իր հերթին բերելու է բարեկեցություն։ Այսինքն, եթե մենք այսօր մեր կարևորագույն օղակներից մեկի անկախությունը ապահովում ենք և կաշկանդվածություն այլևս չի լինելու, որից հետո բխելու են մի շարք այլ փոփոխություններ, որը կլինի միտված առավելագույն երկրի և պետականության հզորացմանը, ապա սա քայլ առաջ է լինելու, և որի քայլ առաջից հետո շարունակաբար հնարավորություն են ձեռնբերելու քայլ երկրորդ և երրորդը կատարելու։ Այս պարագայում, այն ինչ որ մենք ունենք, մենք ձգտում ենք եղածով առավելագույն արդյունքներ ապահովել, սակայն տիկը հարցեր կա, որոնք խոչընդոտում են, և այդ խոչընդոտներն են ընդամենը վերանալու, որպեսզի առավել քան բարեկեցությունը դնենք։ Մեր համար բարեկեցությունը ոչ թե ուղղակի ցանկություն է, այլ նպատակ է յուրաքանչյուրի, այդ թվում նաև մեր որպես քաղաքացիների, որովհետև եթե այսօր ես իշխանության մի մասն եմ, վաղը ես կարող եմ չլինել իշխանության մաս և կարող եմ լինել ընդամենը սովորական քաղաքացի, ով անգամ կարող է և աշխատանք չունենա, բայց իր իրավունքները պետք է առավելագույն պաշտպանված լինի։ Հիմնադրամի Նիկոլ Փաշինյանը ասել էր, որ այո, մենք ներկայացնում ենք ժողովրդին և ունենք ժողովրդի կողմից մեզ պատվիրակված լիազորություն, իսկ սահմանադրական դատարանը այսօրվա ձևով չի ներկայացնում ժողովրդին, ներկայացնում է Սերժ Սարգսյանի կորումպացված իշխանությանը, և այն պետք է հեռանա։ Այս պահին միայն սահմանադրական դատարանն է, որ ներկայացնում է Սերժ Սարգսյանին, որի ղեկավարը ընտրվել են Սերժ Սարգսյանի իշխանության օրոք, որովհետև այնտեղ խոսում են նաև դատախազության մասին, որ գլխավոր դատախազը ևս նշանակվել է այն ժամանակ, ինչպես նաև ընտրական հանձնաժողովի նախագահը։ Գիտեք, Երանի կտայ, եթե միայն սահմանադրական դատարանը լիներ, իրապես Երանի կտայ, ցավոք այսօր ես հաջորդները չեմ կարող ասել, որովհետև գործառույթներ կան, որ դուրս են օրենսդիր մարմնից, գործառույթներ կան, որ պետք է օրենսդիր մարմնով փոխվի, սակայն դա պետք է լինի անմիջականորեն արդեն ազգային ժողովի ընդհանուր քննարկման արդյունքում, գոնե խմբակցության կամ որևէ խմբակցությունների կողմից առաջարկների միջոցով։ Ես չեմ կարող այս պահին գուշակեմ կամ ասեմ մի բան, որը որ այս պահին ասելու չի, բայց այն հանգամանքը, որ սահմանադրական դատարանը նաև շատ հարցերի վավերացնողն է համարվում, և անգամ եթե ազգային ժողովում կայացվում է, ընդունվում է որոշումը և ուղարկվում է հետագայում սահմանադրական դատարան, այնտեղ է հիմնական, այսպես ասած, կնիքը դրվելու դրա սահմանադրական և ոչ սահմանադրական լինելու։ Եվ այսօր իջեցնել սահմանադրական դատարանի դերը այս առումով, ես կարծում եմ, որ դա սխալ է։ Ինչ հարցեր։ Ուստի, մի շարք հարցեր, այդ թվում, տեսեք, որոնց հետ կապված մտավախություն կա, որ կարող է սահմանադրական դատարանը, մի շարք հարցեր, որոնք որ կարող են օրինակ վաղ սահմանադրական բարեփոխումների և մի շարք այլ հարցերի անդրադառնալ, և դա արվի արդեն ոչ թե հանրակրվեով, այլ ազգային ժողովով, դրանց վավերացման խնդիրները կարող են առաջանալ, և այնպես է, որ օրինակ կարող է լինել ընտրական օրենսգիրքը, որի մասին բազմաթիվ անգամ խոսվել է, որ պետք է ընտրական օրենսգիրքի առավելագույն բարեփոխումների մենք գնանք, դեռ քննարկվում էր մինչև 2018 թվականի ազգային ժողովի
ընտրությունները եւ այդ ժամանակահատվածում էին դեռ ուզում փոփոխություն անել, սակայն փոփոխությունը չեղավ եւ բոլորը կարծես ի սկզբանե խնդիր էին տեսնում այդ ռեյտինգային ընտրակարգի մեջ, սակայն ռեյտինգային ընտրակարգը այդպես էլ մնաց, այն դեպքում երբ որ խնդիրը եթե տեսնում էին, ապա նախորդ ազգային ժողովով եւ գործող սահմանադրական դատարանով կարելի էր դա փոխել եւ 2018 թվականը արդեն լիներ նոր ընտրական կարգավորումներով։ Օրինակ ընդդիմադիրներն ասում են, որ այո, սա կապված է մի շարք նախագծերի հետ, որ հնարավոր է սահմանադրական դատարանը չհաստատի եւ օրինակ են բերում առաջին հերթին Ստամբուլյան կոնվենցիան, որ կա իշխանություններ այս պահին մտավախություն ունի, որ այդ կոնվենցիան կարող է չվավերացվել սահմանադրական դատարանի կողմից, դուք ինչ կասեք հենց դա։ Ես պետք է հիասթափեցնեմ ընդդիմադիրներին, որովհետեւ երբ որ իրենք Ստամբուլյան կոնվենցիան ստորագրել, որևէ մեկս իշխանության մաս չենք։ Եվ երբ որ այդ Ստամբուլյան կոնվենցիան փորձեցին բերել ազգային ժողով, հենց իշխանության մաս կազմող պատգամավորները առաջինն ընդդիմացան եւ թույլ չտվեցին մտնի ազգային ժողով։ Եվ այսօր, երբ որ շահարկվում է գիտենալով բնակչության զգայուն, այսպես ասած, եւ խոցելի վիճակը այդ հարցի շուրջ, եւ փորձում են իրենք առաջ բրթել կոպիտ ասած այս հանգամանքը, ես ձեզ վստահեցնում եմ, որ դա նախ պետք է անցնի ազգային ժողովի դասով, հետագայում նոր որոշվի կհասնի սահմանադրական դատարան թե ոչ։ Իսկ քանի դեռ ազգային ժողովը թե գործող մեծամասնության առումով եւ թե գոնե մի խմբակցության առումով դիրքորոշում է հայտնել Ստամբուլյան կոնվենցիայի հետ կապված մտաբախությունների հետ կապված, եւ ես ինքս էլ առաջին պատգամավորն եմ եղել եւ դեռ շարունակում եմ մնալ միակով պարբերական բարձրաձայնած Ստամբուլյան կոնվենցիայի դեմ խոսում է, ոչի ճակատը շահարկել նման երբ այն դեպքում, երբ որ իրենք են անձամբ ստորագրել եւ համաձայնության եկել Ստամբուլյան կոնվենցիայի շուրջ, ճակատը հանրապետականները չեն դիմում։ Այնուամենայնիվ, եթե անկախ փորձագետներ են, ապա ես խոսեմ, որ այսօր լավ բոյկոտողների ճակատը, հա, ովքեր կրկին շահարկում են, ինչքան իմացա հանրապետական կուսակցությունը բոյկոտում է, ոչ միայն ովքեր որ կան իրենց հետ, այնուամենայնիվ իրենց այսպես այդ կոալիցիա կազմած հանրապետական կուսակցությունն է ստորագրել այդ Ստամբուլյան կոնվենցիան, բայց գործող իշխանություն ներկայացուցիչներն են, որ ունեցել են խնդիր եւ կասեցրել են մտքը դեպի ազգային ժողով, եւ այսօր երբ որ այդ մասին խոսվում է, մի տեսակ ինձ համար անընդունելի է, որովհետեւ գոնե ես գիտեմ, թե որքան թվով մարդիկ եղել են Ստամբուլյան կոնվենցիային դեմ եւ թույլ չեն տվել, որպեսզի այն խոսակցություններից հետո Ստամբուլյան կոնվենցիան մտնի ազգային ժողով։ Նոր Սեփյանը Նիկոլ Փաշինյանը նոր գրառումը, որ կարդացի, նաև այդ գրառման մեջ ասել էր, որ ես ուզում եմ ասել, որ բոլոր այն մարդիկ ուժերով, ովքեր փորձեն իրավական կամ այլ խոչընդոտներ հարուցել ժողովրդի ազատ կամ արտահայտման առաջ, նրանք արժանանան համարժեք հակահարվածի որպես հակաժողովրդական եւ հակապետական ուժեր, որ ուժերի մասին է խոսքը։ Ես չեմ կարող ասել, ճիշտ ասած, թե ոչ ուժերի մասին է խոսքը, որովհետև դեռ մենք հաղորդակցված այս առումով չենք եւ չեմ կարող տեղեկացնել։ Սակայն դերել ուղղակի մարդկանց եւ ուժերին, ովքեր դեմ են։ Բայց խնդիրը հետեւյալն է, հա, իրավական դաշտով խնդիրներ ստեղծում են մի շարք, հա, այսպես ասած, ուղություններով, մտնելով գյուղեր, բնակավայրեր, որի մասին ես ինքս էլ հազանգել եմ, մարդկանց վախեցնելով, հավաքելով, անգամ գումարներ խոստանալով, որպեսզի կամ բոյկոտեն, կամ ավելին գնան եւ ոչ քվեարկեն։ Գիտեք, ես գտնում եմ, որ այսօրվա դարը այն դարն է, որտեղ քաղաքացին պետք է ինքնուրույն որոշում կայացնի։ Չեմ գտնում, որ ինքը պետք է արտադիր այո ընտրի, այլ պետք է ընտրի այն, ինչ իր խիղճն ու միտքը թելադրում է։ Եվ ոչ թե ընտրի, որովհետև ընդդիմադիր ուժը կամ ոչի ճակատը ստիպում է իրեն, կամ ես եմ ստիպում, որևէ մեկը ստիպելու իրավունք չունենք, ամեն մեկս պետք է այդ բարոյական ճանապարհը բռնենք եւ թույլ տանք ցանկացած քաղաքացու ինքնուրույն որոշելու իր
այոյի կամ ոչի, այսպես ասած, որոշումը։ Եվ եթե այսօր վախեցնում են կամ քայլեր են գործադրում, դա նշանակում է մենք վերադարձ ենք փորձում անել նորից անցյալին, ինչպես իրենք վերընտրվել են տարիներ շարունակ և որի վերջը դրվեց 2018 թվականին։ Եվ եթե մենք ուշադիր դիտարկենք 90-ականներից սկսած մեր բոլոր, այսպես ասած, ընտրությունները եղել են ճնշումների, խնդրահարույց լցոնումների և մի շարք այլ դրույթների արդյունքում, որը ակնհայտ և ցցուն կերպով է եղել, և այսօրվա անգամ սահմանադրական դատարանի շատ դատավորներ այդ ամեն ինչը համարել են լեգիտիմ, և այսօր նորից իրենց պաշտպանողները, իրենց ճակատը պահող անձին կրկնում են նույն գործողությունները կատարել, փորձում են նույն գործողությունները կատարել, ինչը արել են տարիներ շարունակ։ Եվ հենց այդ գործողությունների արդյունքն էր, որ բնակչությունը մերժեց, և իրենք ունեն թյուր կարծիք, որ այսօր իրենց մոտ կհաջողի ճնշելով, վախեցնելով կամ կաշառելով բնակչին ուղղորդել, եթե մեկին հաջողվի, ապա հազարավորին հնարավոր չի դա անել։ Ուստի անիմաստ իրենց թե ռեսուրսներն են վատնելու, թե ժամանակը։ Ֆինանս, այն վերջին հարցը, ինչ կլինի ապրիլի 5-ից հետո, եթե հաղթի ԱՅՈ-ն, և ինչ կլինի հակառակ դեպքում, եթե անցնի ոչը։ Փորձեմ գուշակել, եթե պետք է գուշակեմ, ապա եթե լինելու է ԱՅՈ-ի հաղթանակ, ապա բնական է, որ պետք է սահմանադրական դատարանի արդեն բարեփոխումները ընթացք դրվի բարեփոխումներին և փոխվեն այն կարևորագույն կետերը, որոնք հնդրահարույց են։ Երկրորդը, եթե ոչը հաղթի, ապա սա պետք է լինի մեր համար, այսպես ասած, վերլուծություն, որպեսզի հասկանանք, արդյոք ինչ է ուզում մեր ժողովուրդը, ինչ է ուզում այն առումով, որ կարողանում է կարևորը առաջնայինը, երկրորդայինից տարբերել, թե ոչ, և եթե ոչ, ապա ինչ քայլեր մենք պետք է ձեռնարկենք, որովհետև մենք ունենցել ենք տարիներով խնդիր ոչ թե բնակչության արժեհամակարգի, այլ այդ արժեհամակարգը ձևավորող մեկ շատ կարևոր նորմերից մեկի իրավագիտակցության հետ ունեցել ենք խնդիր, ու ինչու, որովհետև որևէ կերպ չեն ուզեցել մարդը լինի իրավագիտակից, որովհետև որքան շատ գիտես քո իրավունքներն ու քո արտականությունները և տիրապետում ես ինչպես պաշտպանվես, այնքան ուժեղ ես, իսկ ուժեղ հասարակություն չեն փորձել կերտել, իսկ մեր առավելագույն ձգտումը միշտ եղել է տարիներ շարունակ լինելով հասարակական գործունեության մեջ, այսօր արդեն քաղաքական գործունեության մեջ, առավելագույն ձգտումը եղել է իրավագիտակության բարձրացումը, որ քաղաքացին պատկերացում կազմի, թե ինչպիսի կարևորագույն օղակ է սահմանադրական դատարանը, և ինչպիսի քայլեր կարող են իրենց կյանքում դրական կամ բացասական փոփոխությունների բերեն։ Ցավոք այսօր սահմանադրական դատարանի դերը ազգաբնակչության մեծամասնության մոտ որևէ կերպ չի ընկալվում, չի պատկերացվում, որովհետև իրենք եթե երբևէ առնչվում են դատարանին, ինչը նույնպես խնդիր է, որովհետև շատ հաճախ չեն գնում դատարաններ ելնելով այն կարծրատիպերից, որ միևնույն է դատավորին մեկը կկաշառի, դատավորը կանի այն ինչ կա, և իրենց իրավունքները չեն պաշտպանում, իսկ եթե դիմում են, ապա գնում են առաջին ատյան, և դրանից հետո շատ քչերն են, որ շարունակում են, և այլն, և այլն։ Բայց սա խնդիր չէ, երբ մարդիկ պետք է գնան հանրաքվեի սահմանադրական փոփոխությունների, բայց պատկերացում չունեն մեծամասնությունը սահմանադրական դատարանի գործառույթների մասին։ Իհարկե դա խնդիր է, և մեր հենց նաև համար մեկ խնդիրն է, այս մասին իրազեկել է, ինչ որ տարիներ շարունակ, տեսեք, անգամ երբ որ մենք սահմանադրական փոփոխությունները 2015 թվականին ամբողջական փաթեթով եղավ, որևէ կերպ, որևէ անձի չփորձեցին, եթե ոչի ճակատը փորձեց ռիսկերը և ռիսկային կետերը ներկայացնել, որևէ կերպ գործող իշխանությունը չփորձեց մարդկանց իրազեկել, թե առհասարակ փոփոխությունների, չասեմ ճամանադրական դատանի, այլ առհասարակ փոփոխությունների ինչ ռիսկերի են բերելու և ինչ ակնկալիքներ պետք է բնակչություն ունենար այդ փոփոխություններից, իսկ այսօր անկախ նրանից, թե դիցուք իմ շահը կարա լինի մեկ բան, այն է ԱՅՈ-ի
հաղթանակը, բայց պետք է քաղաքացին իմանա իր ազեկված լինի եւ ինքը որոշում կայացնի, ոչ թե պետք է ինքը որոշում կայացնի, որովհետեւ Սոֆիան ուզում է այոն հաղթի, այլ ինքը պետք է որոշում կայացնի, թե ինչ կարևոր դեր ունի սահմանադրական դատարանը ցանկացած քաղաքացու հարցում եւ այդ որոշումից ելնելով գնա ինքը իր համար կատարի ընտրություն եւ ոչ թե ընտրությունը լինի Սոֆիա Հովսեփյանի համար։ Ես ովքեր որ պատկերացում այնուամենայնիվ չեն էլ կազմի, բայց Նիկոլ Փաշինյանի հետևից գնալով կընտրան այն։ Չեմ կարող ասել։ Մեր խնդիրն է առավելագույն իրազեկելը։ Մենք այնուամենայնիվ փորձելու ենք ոչ մի օղակ բաց չթողնել, սկսած հեռավոր գյուղերից, բնակչությունից, ովքեր որ ինչ-ինչ պատճառներով հազար ու մի, այսպես ասած, հոգսերից կամ իրենց այսպես տներում փակված իրենց միջավայրում եւ սոցիալական միջավայրում հարմարեցված մարդիկ, ովքեր չեն էլ ուզում, հա, իմանան, թե օրինակ ինչ է կատարվում հենց Երևանում, որովհետեւ իրենք իրենց միջավայրի հետ շատ հաշտ են, ցիրով ապրում են եւ ամեն ինչ լավ է, բայց անգամ այս մարդկանց մենք պետք է հասցնենք ինֆորմացիան եւ թույլ տանք իրենց կատարեն ընտրությունը։ Ոչ թե մենք պետք է ինֆորմացիայով ճնշենք, այլ մենք պետք է տեղեկացնենք։ Սա կարևորագույն քայլն է, որը մենք պետք է անենք։